Այս ու հետ Բելգիայի հայ երիտասարդները ծանոթանալու ապա ամուսնանալու համար նախատեսված տեղ կունենան։ Այսպես է կատակում Բելգիայի հայ մշակութային տան տնօրենների խորհրդի նախագահ Անդրե Գյումյուշչյանը, ով շուրջ 1 տարի տևած նախապատրաստություններից հետո պաշտոնապես բացեց հայ տունը Բրյուսելում։ Նախ եւ առաջ երիտասարդները պետք է կազմակերպել, պետք է մերտեգուքան բարեկամություն ունենան, կազմել նոր շինքեր, քեզի պրոցներ եւ անտիբին եւ վերջը ամուսնանան անշուշտ։ Բելգիայի հայերի կոմիտեն նախորդ տարի որոշեց գնել Բրյուսելի կիսաքանդ կառույցներից մեկը եւ դարձնել հայկական մշակութային կենտրոն՝ Հայ տուն, որտեղ սեպտեմբերից կսկսվեն եւ արևելահայերենի եւ արևմտահայերենի դասընթացներ թե երիտասարդների, թե հայերեն սովորել ցանկացող մեծահասակների համար։ Կգործի նաեւ շաբաթ կիրակնորյա հայկական դպրոց։ Այստեղ հայ Բելգիայի մեջ տարբեր հայերը տարբեր ժամանակ եկան երկիրի մեջ եւ տարբեր մշակութներ ունին, կան որ վաղուցեն հոսեն, որ կան որ հայերեն չեն խոսի ֆրանսերեն կամ նեդերլանդեով բիդենենք պրոժեկտներ, կան որ հայաստանեն հայեր, կան որ ավելի հայերեն ծրագիրներ դնելա, ազան գիտի փորսեն ամենուն ուրախացնել։ Մշակութային կենտրոնի տնօրեն Կարեն Թադևոսյանն ասում է, որ շենքը կառուցվել, վերանորոգվել եւ կահավորվել է հիմնականում մասնավոր բարեգործական ներդրումների ֆինանսավորմամբ եւ կամավորների ջանքերով։ Ունենալու ենք 5 կոմիսիոն, ինչը որ մեր կոմիսիոնները կազմակերպածքն են, բնականաբար շահույթի մասին խոսքը չի գալու, բացի մեր ոչ, բայց եթե որևէ մեկը ուզենա մի հանդես կազմակերպել այստեղ, այդ ժամանակ արդեն սրահները եւ ռեստորանը բնականաբար ուղղացում են։ Բելգիայի հայերի կոմիտեի նախագահ Միշել Մամուրյանին հարցինք, ինչու են հայերն ամենուր ջանում կենտրոններ բացել, համախմբվել։ Ինչու՞։ Դա իսկապես հարց է։ Դա բնական չէ։ Իհարկե բնական է, որովհետև մենք սիրում ենք միմյանց եւ իհարկե շատ բան ունենք միասին անելու, հետաքրքրություններ ունենք պաշտպանելու եւ առաջին քայլը դրան ուղված տուն ունենալն է, որտեղ կարող ենք շփվել եւ աշխատել միասին։ Հայ տան բացումը հայերեն եւ ֆրանսերեն լեզուներով ոչնեց Տերզատիկ Վարդապետ Ավետիքյանը, արևմտյան Եվրոպայի հայրապետական պատվիրակի Բենելուքսի փոխանորդը։ Երեկոյի ընթացքում մատուցվեց հայկական տոլմա եւ ֆրանսիական գինի։ Ուիլյամ Սարոյանը խոսքեր ասեմ քայտարի առաջ իրամահից առաջ ասելա, ջարդեք հայերին, տեսեք թե